10 տարի հյուրընկալություն, հարմարավետություն ու բարձրակարգ սպասարկում հենց Երևանի սրտում։ Օպերա Սյուիթը նշում է գործունեության տասնամյակը։ Անցնող տարիների ընթացքում հյուրանոցը ընդունել է շուրջ 110 հազար այցելու, դառնալով հարմարավետության և որակի խորհրդանիշ ինչպես տեղացիների, այնպես էլ զբոսաշրջիկների համար։ Վստահաբար կարող եմ ասել, փորձել ենք և բարձրակարգ սպասարկում ենք ապահովել, և դա այդ շնորհիվ է, որ այս 10 տարիները կայացել են, զարգացման նախանշած բավականին ուղիներ ունենք, որը որ վստահ եմ դեռ հələ պիտի կատարենք, բարձրացնելով որակը։ Օպերա Սյուիթն առաջարկում է նորաոճ ու ընդարձակ 106 սենյակներ, ինչպես նաև հատուկ տարածքներ աշխատանքի, հանգստի ու ճաշի համար։ Բիզնես այցերի համար այստեղ ստեղծված են անհրաժեշտ հարմարություններ, ցանկացած հանդիպում, դասընթաց, սեմինար, միջազգային կոնֆերանս անցկացնելու համար։ Իսկ հյուրանոցի այցեքարտը դարձած շքեղ սպան ու Sky Bar-ը բարձրակարգ ծառայություններով գոհացնում ու տպավորում են նույնիսկ ամենակմահաճ այցելուին։ 13-րդ հարկում բացօթյա Sky Bar ունենք, արդեն քաղաքում շատ շատերը ճանաչում են։ Դեռ 7-8 տարի առաջ դա էլ շատ հազվադեպ էր, որ բացօթյա բարային կոնցեպտ լինի, եւ այն ժամանակ բավականին մեծ հաջողությամբ մենք իրականացրեցինք այդ կոնցեպտը։ Երևանյան տաքուկ ու ջերմ, այսպես են ներկաները բնորոշում հյուրանոցի մթնոլորտը։ Քաղաքի երևի ամենալավ կետերից մեկն է։ Ցանկանում եմ, որ այս 10 տարին դառնա 100, 1000 եւ այդպես շարունակ, որ հենց այսպիսին էլ մնա, երևանյան մնա ինքը։ Օպերա Սյուիթ հյուրանոցը հյուրընկալության ոլորտում իր ուրույն տեղն ու դերն ունի որպես բարձրակարգ ծառայություններ առաջարկող հաստատություն, ինչի շնորհիվ էլ տարիներ շարունակ պահպանել է իր բարձր վարկանիշն ու հեղինակությունը։ Ունի հետագիծ, ունի ձեռագիր եւ դա նաեւ զբոսաշրջիկների, ինչու չէ նաեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար արդեն վստահության եւ բարի համբավի խորհրդանիշ է։ Շատ ուրախ եմ, որ այսօր նշում ենք հյուրանոցի, Օպերա Սյուիթ հյուրանոցի տասնամյակը, քանի որ մոտավորապես հենց այդքան էլ տևում է մեր համագործակցությունը հյուրանոցի սպայի գծով, վերևի հարկում գտնվող, եւ կարող եմ ասել, որ եզակի անխափան համագործակցություն ենք ունեցել։ Մենք հյուրանոցի կողքին ենք եւ միասին գնալու ենք առաջ։ Հյուրանոցի ձեռքբերումները կլինի նաեւ մերը։ Տասնամյա արժանապատիվ ճանապարհն ամփոփելով հյուրանոցի տնօրենը նկատում է՝ առջևում նոր հեռանկարային ծրագրերն են։ Երեկոյի ավարտին, որպես երախտագիտություն տարիների աջակցության համար, հյուրանոցը գործընկերների հետ համատեղ կազմակերպել էր անակնկալ խաղարկություն, որը ջերմ ու ուրախ մթնոլորտով եզրափակեց հոբելյանական միջոցառումը։ Սվետլանա Ավդիշյան, Ժամ լրատվական։